Hayastani Arapa keeps up the cover, Dadakas, Arthur Dakshani, Angeli Palam Daksham, Swint Makani, Noemberik, Sangi Rekin, Hayastani Arapa Kutsan, Dadakasusina, Nerkayas, Red Havatun, Masagorsam Masin, Burum Mara Masan, Terekutsun and Nashvel, Hayastani Arapa Kutsan, Batrastichan, Mi Hom Pastorata, Anzans Kohmits, Hayastani Arapa Kutsan, Kariakan, Ores Gertin, Aitavum, Yerpaw, Innesum, Inne, Ainem, Tavachanutsun, Nahatesvat, Arerevut, Hansavor, Arakne, Katarelu, Verabirian. Hajur Kore, Azenko meets Inkumas Pataskan, Gruza, Mitch Heitner Veller, or General Kundapet, Moses Hakopiani, Heitni, Arsazuzi, Verabiria, Patu Kinchakan, Sarayatsunum, Arten is Karuspat, the Kariakan boards, Kariakan or Eskerki, Verekar Upiro Tutvazi, Yegro Maso, Aine, Pashtoneakan, Diki, Chara Shahum, Yazorusuni Chara Shaho, Bore Azbushutsan, Pangisele, Sanar Hetevanknes. At Gorza Vera Pelbume, September 27, November 1 and Kajamanaka at Watsum, Arsahon Terimunetas Paterasmi in Tatskom, Hayastani Harapetusan, Barsasti Jam Pashtonata, Mihum Panzansko, Mits Katarvats, IPC Arakneri Vera Pedial, Boro Kakasanem, Hayastani Harapetusan, Pashpanusan, Nakararutsan. Normally, Kanona Karpuneri, Batsasakan, the Shanakutsun, Umetsen, Zivat, Ujiri, Kazmi Vera, Ispesnaev, Beshnakan, Narumo, Astel, Yetibra Paterasna. Moses Hakopianem, Yepazak Sant Fakani, Noemberi, Tasni, Mutavati, Harsas Rutsum, Aida Makaharus, Batsahituneri, and Mekte, Haitnele, Vo Yepazak Sant Fakani, September 27, Sanzazerkas, Paterasmi, Yeror Tore. Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրահանգով արձակվել է հրաման, որով կանգնեցվել է զինված ուժերի լրահամալրումը։ Փոխարենը առաջագիծ են ուղարկել կամավորականներ, ինչի հետևանքով մարտական գործողությունների ընթացքում զոհված ու վիրավորված անձնակազմի լրահամալրումը չի իրականացվել։ Նկատի ունենալով վերնշարադրված քրեական գործով հանրային աննախադեպ լայն Pahanje, Ashley Arnello Vishanutuneri, Hostuma, Hishan Kariakan Gorzo, Objective Tapansi, Nakakanutsun, Irakanas, the Luberia Berial, Pahanjume, Hazarare, Michel Barajama Tastio, Zero Zero, Tramadrem, Eterial, Telekatutsuna, Arachi, Hishatakas, Kariakan, Gorzi, Sudanak Nerum, Nikol Pashinyana, Arzakamele, Tevoch. Եթե այո, ապա ինչպեսի հետաբարական կարգավիճակում է նա հարցակնվել։ Եվ նաև ինչը հաջողվել պարզ է։ Իսկ եթե չի հարցակնվել, ապա խնդրում եմ ներկայացնել, թե ինչ պատճառով դա տեղի չի ունեցել։ Երկրորդը, Մոսես Հակոբյանի մատնանշան ձայնագրությունը քննության առարկա դարձել է, թե ոչ։ Եվ եթե այո, ինչ է հաջողվել պարզ է դրա արդյունքում, իսկ եթե ոչ, ապա ինչու այն չի դարձել քննության առարկա։ Երրորդը, արգրավել է արդյոք Մոսես Հակոբյանի հիշատակած թիվ 00038 գաղտնի հրամանը, որով վերացվել է 5 մարտական գունդ, դադարեցվել է զինված ուժերի լրահամալրումը։ Չորրորդը, պարզվել է արդյոք, թե ովքեր են ներկա գտնվել զորքերի լրահամալրումը դադարեցնելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի մոտ տեղի ունեցած քննարկմանը, ով ինչ կարծիք է հայտնել դրա վերաբերյալ։ Հիշյալ հարցի շուրջ հարցակնվել է արդյոք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետոնի Գասպարյանը, թե ոչ։ Եվ հինգերորդ, դարձել է արդյոք քննության առարկա այն հարցը, թե ինչպես է ստացվել, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Կոնի Գասպարյանի կողմից պատերազմի առաջին իսկ օրերին կատարված մարդկային և տեխնիկական ռեսուրսների սատարության պատճառով տագնապային կանխատեսումների պայմաններում վարչապետ Փաշինյանը այնուամենայնիվ հաջողվել է հասնել զինված ուժերի զորքերի փոխանցումը կատարելու։ Ինչ նպատակ է հետապնդել և ում շահերից է փխել թիվ 00038 հրամանը։ Նախորդ նաև ուզում ենք հայտնել, որ նշված հարցերի մեջ որևէ նախաքննական գաղտնիք չի պարունակվում։ Հետևաբար
մենք միջև աղը ժամը 17:00-ը սպասում ենք ճակատագրության արձագանքին եւ աղը կարծում եմ մենք հնարավորություն ունենանք այստեղ լսելու գլխավոր ճակատագրության պատասխանները այս հարցերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Yeah.